Բնության գեղատեսիլ վայրերից մեկում Հանքավանի հեքիաթների կիրճ ճամբարում իրենց ամառային հանգիստ են անցկացնում Երևանից, Արարատի և Կոտայքի մարզերից, Ջավախքից ու Արցախից ժամանած 260 սոցիալապես անապահով, միակողմանի, երկկողմանի, բազմանդամ և զոհված ազատամարտիկների ընտանիքների 7-ից 13 տարեկան երեխաները։ Ծրագիրը ֆինանսավորվում է կառավարության կողմից, որի շրջանակներում ամեն տարի Արարատի մարզից ճամբար են մեկնում 345 երեխա։ Հանգիստը կազմակերպվում է 3 փուլով և տևում է 20 օր։ Երեխաների առօրյան անցնում է հետաքրքիր խաղերի, արշավների երկու պարի մթնոլորտում։ Առավոտ ֆիզհրապարակ ենք գնում, մարզվում ենք, հետո տարբեր տեսակի խաղեր, տարբեր տեսակի միջոցառումներ, մի խոսքով ամեն ինչ մեր օրը հետաքրքիր անցնում։ Ես առաջ անգամ եմ հաճախում այս ճամբար, ինձ շատ է դուր եկել այս ճամբարը և կուզենամ, որ էլի գամ այս ճամբար։ Ուրախ եմ, որովհետև այստեղ մենք շատ երգեր ենք երգում, շատ ենք արտասանում, խաղեր ենք խաղում։ Ինձ դուր է եկել, որ գնում ենք այդտեղ վերը երգում ենք, պարում ենք, հետո գալիս ենք ուտում և այստեղ պարում ենք։ Արարատի մարզպետ Ռուբիկ Աբրահամյանի այցը ճամբար դարձել է ավանդույթ, օրեր առաջ ճամբար ճանապարհելիս խոստացել է երեխաներին անպայման այցելել նրանց։ Հուլիսի 11-ին մարզի ղեկավարը Բերկու Բարիկով և բազում նվերներով այցելեց հեքիաթների կիրճ ճամբար։ Նա հանդիպեց երեխաներին, զրուցեց նրանց հետ, ծանոթացավ ճամբարի պայմաններին։ Երեխաների տրամադրությունը շատ բարձր էր, երեխաները լավ էին զգում, արդեն 3-4 օրվա ընթացքում կարողացել են լավ ասմունքներ, լավ երգեր սովորել, արդյունքում պայմանները նախորդ տարվա համեմատ, զգում եմ, որ գնալով ավելի լավանում և զարգանում է ճամբարը, որտև քարի շինությունը նոր այցելեցինք, սենյակներով տեսանք, որ նորմալ է, պայմանները լավ է, ես կուզենամ եկող տարի այցելության ժամանակ ավելի լավ լինի։ Ճամբարում շեշտադրված է հատկապես ռազմահայրենասիրական դաստիարակությունը, երգերը, պարերն ու բանաստեղծությունները դրա լուրջ ապացույցն են։ Առաջին տեղն ենք տալիս ռազմահայրենասիրական, ոչ թե ռազմ, այլ հայրենասիրական ոճը։ Բոլորը միասնական հիմի գիտեն գինիլից երգը, գիտեն Կարմիր Կակաշներ, արդեն 3 օրվա մեջ հասցրել ենք ահագին երգել սովորել, չհաշված, որ ճամբարային երգերը գոյություն ունեն, որը ավելի մանկական է, բայց հայրենասիրականին շատ մեծ տեղ ենք տալիս, որտեղ հայ ենք, հայը պետք է հայերեն խոսել, գրել, կարդալ և երգել իմանա, հայոց պատմություն իմանա։ Լուսինե Փիլոյան, Գևոր Կամարյան, Լուրեշ։